Դերասան Արտաշես Ալեքսանյանի ստեղծագործական ուղին լի է բազմաթիվ դերերով թատրոնում եւ կինոյում։ Նա իր դերասանական վարպետությունը ցուցադրում է նաեւ հեռուստասերիալներում կերտերով տարբեր կերպարներ։ Բայց քչերը գիտեն, թե ինչպիսի ընտանիք ունի դերասանը։ Yelaket բլոգն այսօր անդրադարձել է Արտաշես Ալեքսանյանին եւ նրա գեղեցիկ ընտանիքին։ Թեեւ տարվա, ամսվա եւ օրվա մեծ մասը նա զբաղված է լինում նկարահանումներով, այնուամենայնիվ դերասանից ոչ ոք եւ ոչինչ չի կարող խլել այն ժամանակը, որը նա տրամադրում է ընտանիքին, մասնավորապես թոռնիկներին։ Նա մի առիթով ասել է. «Ապրում եմ կնոջս հետ, ուրբաթ շաբաթ կիրակին թոռնիկներիս հետ հանդիպման օրերն են. Ունեմ 1 դուստր, իսկ թոռնիկներս 2-ն են. Մեծը թոռնուհիս է, ով հրաշալի բարուհի է, պապիկի պես որոշել է ծառայել արվեստին. Նա էլ մարմնի լեզվով է խոսում. Փոքր թոռս տղա է», մի առիթով պատմել է դերասանը։ Նշենք, որ Ալեքսանդրը միշտ առանձնակի սիրով եւ հարգանքով է խոսում իր կնոջ մասին, բայց շատ մանրամասներ հայտնի չեն հանրությանը նրա կնոջ ով լինելու մասին։